Առաջին լրատվականը շարունակում է աշխատանքը, բարև ձեզ։ Ռուսաստանի նախագահի օգնական Յուրի Ուշակովը հաստատել է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի մայիսի 8-ին Մոսկվա մեկնելը և Եվրասիական տնտեսական միության նիստին մասնակցելը։ Եվրասիական տնտեսական բարձրագույն խորհրդի նիստից հետո Պուտին-Փաշինյան երկկողմ հանդիպում է նախատեսված։ Այդ երկկողմ շփումը շատ բովանդակալից կլինի, շատ հարցեր կան քննարկելու։ Վերջին շրջանում Ռուսաստանի և Հայաստանի միջև կուտակվել են խնդիրներ, որոնք մենք հույս ունենք թափանցիկ կերպով կքննարկվեն առաջնորդները։ Հենց ինքը Փաշինյանն է ապրիլին ասել, որ Մոսկվայի հետ հարաբերությունները լավագույն ժամանակները չեն ապրում։ Վերջին շրջանում նկատելիորեն նվազել են մեր երկրների միջև շփումները տարբեր մակարդակներում։ Քննադատության է ենթարկվում ինչպես Ռուսաստանը, այնպես էլ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը, նշել է Ուշակովը։ Այսօր, սակայն, Պուտինի երկնակալությունն է, վարչապետ Փաշինյանը չի մասնակցել ու նա շաբաթներ առաջ ասել էր, որ դեռ չունի որոշում մասնակցել, թե չմասնակցել երկնակալությանը, պայմանավորելով դա տարբեր գործոններով։ Երեք ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը լրագրողների հետ զրույցում հաստատեց, որ վարչապետը չի մեկնելու երկնակալությանը։ Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետությունը ԵԱՏՄ նախագահությունն է ստանձնել և ես կարծում եմ, որ ճիշտը մասնակցելն է, բայց իմ տեղեկություններով երթնակալությանը չի մասնակցելու վարչապետը և ամսի 7-ին արդեն մամուլում գրված է տեղի կունենա վարչապետի ասուլիսը, դուք էլ եք ենթադրում եմ տեղեկացված եք և արդեն ձեր հարցերը կուղեք վարչապետ։ Մայիսի 10-ին Ալմատիում Հայաստանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների բանակցությունները կանցկացվեն։ Մենք հավատում ենք, որ Ալմատի բանակցությունների ընթացքում հնարավորություն կլինի Ադրբեջանի հետ քննարկել մեր պարտավորությունները և դրանք գրավոր ամրագրել։ Բուդապեշտում հայտարարել է Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանը Հունգարիայի արտաքին գործերի ղեկավար Պետեր Միարտոյի հետ մամուլի ասիլուսում։ Մինչ այդ այսօր Երևան է հասնում Բագրատ Սրբազանի առաջնորդած Տավուշը հանուն հայրենիքի շարժումը։ Բագրատ Սրբազանն ասել է, թե կոնկրետ պահանջներ են հնչեցնելու իշխանությանը, քանի որ սահմանազատման գործընթացը համարում են անօրինական, բայց վարչապետի հրաժարականի պահանջ չկա։ Այս պահին որևէ այդպիսի պահանջ չկա ձևավորած։ Բայց ինչու՞ չէ, որ նայ այս գործընթացների վերևը Սուրենի հետ։ Կխոսեմ անպայման։ Ես չեմ ուզում խոսել, Նարեկ ջան, ինչքան որ ասեցի բավարար է։ Դուք եք առաջնորդում շար։ Ձեր հետ հույսեր եք ապում, հիմա եւ շատ հարցերի պատասխան են ուզում։ Մենք ենք, ինչքան որ ես կարողանում եմ պատասխանել, պատասխանում եմ։ Օրինակ ներողություն, ասում են, ով է օրինակ լինելու հաջորդ վարչապետը։ Արդեն այդպես են ասել։ Ով որ եղավ։ Ով ինչ այդպեսի հարց մենք չենք դրել այս պահին։ Արդյոք Հայաստանում ծավալվող իրադարձությունները կհանգեցնեն արտահետ գործընթացների, թե ոչ, և արդյոք Հայաստանը ունի այսօր այդ ներուժը։ Ազգային ժողովի պատգամավոր Շիրակ Թորոսյանը երեք առաջին լրատվականի հետ զրույցում նշեց, որ եթե հանրության կեսից ավելին աջակցի այս շարժմանը, ապա իր համոզմամբ արտահերտ ընտրություններ են լինելու։ Եվ ընդհանրապես միշտ կողմ եմ եղել ժողովրդավարական գործընթացների։ Եթե կլինի կրիտիկական զանգված, այսինքն դա ինչ է նշանակում, դա նշանակում է, որ հանրության զգալի հատվածը կեսը կամ գուցե կեսից ավելին կիսում է շարժման պահանջները տրամաբանությունը, ապա իմ համոզմամբ նման գործընթացների հանգուցալուծման միակ ճանապարհը իհարկե արտահերտ խորհրդարանական ընտրություններն են։ Եթե այդպիսի զարգացումներ կլինի, ես անգերց ուրիշ ճանապարհ ես չեմ տեսնում, եւ այդ արտահերտ խորհրդարանական ընտրությունները կտան հանգուցալուծումը, ովքեր են ճիշտ, ովքեր են սխալ, ով ինչ տոկոս ձայն կապահովի, որ տեսակետն է դառնում հաղթող, եւ ինչ նոր ներքին ու արտաքին քաղաքականություն պետք է գրի Հայաստանի Հանրապետությունը, եթե այդպիսի գործընթացներ լինեն։ Մինչդեռ ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը բացառում է իշխանապողությունը Հայաստանում։ Հայաստանի Հանրապետությունում իշխանապողություն հնարավոր է միայն ազգային ժողովի ընտրություններով, որը տեղի ունենա 2026 թվականին։ Ասեք ինձ, քաղաքական ենթատեքստ, քաղաքական ինչ որ շեշտադրումներ տեսնում եք այդ շարժման մեջ, եթե եւ նախորդ պատասխանից ենթադրելիա, որ ասում եք միայն խորհրդարանական, բայց երբ դուք իշխանության եկաք,
Համենայն դեպս այսպեսի շարժում է եկա։ Որովհետև այդ ժամանակ Հայաստանի Հանրապետության իշխանությունը ձևավորված չէր ընտրությունների միջոցով եւ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը վերականգնեց իր ընտրելու իրավունքը, ընտրեց իր ցանկացած իշխանությունները, դրանից հետո 2021 թվականին նորից գնաց ընտրությունները եւ ձևավորեց իշխանություն։ Հաջորդ իշխանությունները կարող են ձևավորվել միայն ընտրությունների միջոցով։ Ինչ վերաբերում է իրավիճակ փոխվում է ժամը 1 ամեն 1-ի տանը եւ գլխում եւ ինքը մտածում է, որ իրավիճակը փոխվում, այտենց իմ կարծիքով էլ իրավիճակը փոխվում է ժամը 1 այլ ուղղությամբ, բայց ես դրա մասին չեմ բացում։ Դրա համար գոյություն ունեն ընտրություններ, դրա համար գոյություն ունեն պրոցեսներ, որոնք որ օրենքով սահմանված են։ Ազգային ժողովի նախագահը կոչ է անում ընդդիմությանը վայր դնել մանդատները։ Դուք կարող եք վայր դնել իրար մեջ պաշտոնի համար, այնքան կկզգվրծեք, որ աղմուկը մինչև եսին որտեղ կհասնի։ Մանդատ դրեք, արտահերտ ընտրություններ լինեն, կարող ենք 10 ամիսը 1 տանել ձեզ արտահերտ ընտրությունների, հաղթենք, բերենք, ասել է Ալեն Սիմոնյանը։ Այդքան մանդատները դրեք, դուք կարող եք մանդատ դնեք, իրար մեջ պաշտոնի համար այնքան կկզգվրծեք, բանա աղմուկը ման միջև եսի մուր կհասնի։ Մանդատ դրեք արտահերտ ընտրությունների, կարանք 10 ամիսը 1 տանենք ձեզ արտահերտ ընտրությունների, հաղթենք, բերենք, ուղղակի այս ժողովրդից մենք պարտավորություն ենք ստանձնել, խաչենք վերսը, տանում ենք, առաքելություն ունենք, չէ մի չէ, դաշնակցականները, այո, որ չեն գալիս դաշնակցականները այդպես բաներ խոսում, որ չեն գալիս, մի հատ ձեր անցած պատմությունը նայեք, էլի մի հատ ձեր առատները նայեք, եկել են Արծիկ Մինասյանը եկել էստեղ, ասում է քժվելու բանա, եկել ասում է եկեղեցին, որը կանգնած է քաղաքական պրոցեսի ակունքներում, ցնդվելու բանա, եկեղեցին ոչ թե կանգնած լինի քաղաքական պրոցեսների ակունքներում, գնացեք կուսակցություն գրանցեք, դոգի կուսակցությունը կա, թե մի հատ ձեր կուսակցությունը լինի, իրար հետ մրցեք։ Եվ այս պահին այս եւ այլ հարցեր տաղավարում քննարկելու եմ քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության նախագահ Լևոն Շիրինյանի հետ։ Պարոն Շիրինյան, բարևձեզ, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Պարոն Շիրինյան, գանք վերջից հնարավոր արտահերտ գործընթացների, ինչպես նաեւ ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի կոչից ընդդիմությանը կոչ արեց մանդատները վայր դնել, միևնույն ժամանակ ինքն իրեն լրացրեց, որ այդպիսի քայլի չեն գնա եւ այլն։ Կան ընդհանրապես այսօր արտահերտ գործընթացների իրական հնարավորություններ, թե ոչ, համաձայն։ Գիտեք, վերջից գալու կարիք չկա, որ դրա վերջը չկա։ Ես ուրեմն հիշեցնեմ ռուսական հայտնի այն խաղալիկը, մադրյոշկան, հիշում եք, երբ որ հանում ես այդ ամենի բանը, էլի ելնում է, հիմա Ռուսաստանը երթական անգամ երթական մադրյոշկա է հանել, բայց վատը այն է, որ վատը, թե չէ պրոցես հայտնի է, ուրեմն այստեղ խառնվել է հայաստանյաց առաքելական եկեղեցին, որը թվում է, թե Հայաստանի Հանրապետության շահեր դիպաշտվան է, բայց դա ռուսական ենթակայության գործ է անում, նաև ուրեմն Ղարաբաղյան կլանի հավատավոր սպասավորն է, հիշեք որտեղ էին բուժվում, ինչ էին անում եւ այլ այս բոլորը։ Հիմա վերջը չկա, վերջը Հայաստանի պետականության կայացումն է, որը դժվարությամբ բայց առաջ է գնում, ուրեմն այդ իմաստով կարելի ասել, թե այդպես է։ Հիմա ուրեմն հետեւյալը կա, ընտրության հաջորդ օրն է, սկսում են գորալ բառաչել նոր ընտրություններ, դա Հայաստանում ընդունված մի վաղուցվա մի բան է, այսինքն ամեն օր, ամեն եւ այլն անիմաստ, անհետետություն է, հիմքը չկա։ Նաեւ ժողովրդին ուզում եմ ասեմ, որ նաեւ շատ վտանգավոր է հիմա ընտրություններ անցկացնել, ինչու, մենք չենք, ամբողջ աշխարհով աշխարհակարգը փոթորգային վիճակի մեջ է, հասկանում եք ոնց է, եթե այս օրերին ուրեմն ենթադրենք, մեկը խելագարվի եւ ընդրություններ նշանակի, ուրեմն նշանակում է մենք այդ քաոսի մեջ կորչելու ենք գնանք, եւ պատասխանատվությունը նրանց վրա է լինելու, ովքեր գործը դանում են դրան, բայց հայ իրականության մեջ, ինչպես Թումանյաններ ասում, կամ ավանդույթ ավազագությունն անում են, հայրենիքի դավաճանությունն անում են, ցեղասպանության դաններն ասում են, ոչ մեկը ասում է պատասխան չի տալիս, ոչ մեկը, բոլորը պորոտախոսությամբ են զբաղված, ինչպես որ հիմա Շուշին հանձնողներ, ուրեմն մեր բանակը ռուսների ցանկությամբ ջախջախման տարածներ, մեր այս կորուսների մեղավորներ, բանակի փոխարեն Ստեփանակերտում ուրեմն գեներալների թաղամաս ունեցողներ, այս բոլորից ոչ մեկ պատասխան չտվեց եւ նա խոխորտում է, սա շատ վատ ազգային ավանդույթ է դարձել, պատասխան չտալը, իսկ մնացած առումով ասեմ ձեզ, քաղաքական տեսակետից Հայաստանում նոր ընտրությունների համար որևէ հիմք չկա, որովհետեւ
այդ են որ ասում է կեսից ավելին, այդ կեսը ով է հաշվելու, ինքը ո՞նց է հաշվելու, հասկանում եք ո՞նց, այդ սոցիոլոգներն են, մենք գիտենք թե ինչպես է թխել, հիշում եք ո՞նց է Սերժի հետ միասին տոկոսները թխում, նույն սոցիոլոգիա վեր անելու, բացառում եք որ շատ կհավաքվի, ասեմ նախ այդ ուժը չկա, այդ ուժը չկա, բայց կա մի վտանգավոր բան, Հայաստանում ուրեմն սահմանադրական կարգը խախտվել է եւ իշխանություն շտաբ միջոցներ պետք է ձեռք առնի, ո՞րն է ուրեմն եկեղեցին քաղաքական մեջ մտնել, քաղաքականություն վարելու իրավունք չունես մեր սահմանադրության, նաև դեմոկրատական պետության ավանդույթի, ինչ իրավունքով են լցվել փողոցներ եւ հոտը, այսպես ասած, հա ժողովրդի հոգեվոր կյանքը կազմակերպելու փոխարեն երկրում ակնհայտ է, էլի ուրեմն զբաղվում են գործով, որ իրենցը չի, դա իրենցը չի, իրենց պետք է տեղափոխել եկեղեցիներ, հավատավոր եւ այն, եւ սարմանում են մի բանի վրա, լավ է մեր եկեղեցու, ես նկատ ունեմ հայաստանյաց առաքելական եկեղեցու, ոչ Ռուսաստանի, ոչ Սփյուռքի, որտեղ չկա այդպիսի եկեղեցի, չի կարող լինել, մեջները չկա խումբ, որ ես բանի կարկալույծի հարցը բերի, ես բանի կաթողիկոսի, հիմա հիշում եք, ես էլ եմ ասել մեր համար զարմանալի էր, թե Ռուսաստանի նախագահ մեր պատերազմ պարտվելուց հետո կաթողիկոսին ինչու Լենինի չքանշանով պարգևատրեց, ուրեմն պարգևատրեց Արածի համար եւ անելիքի համար, բարձ արդեն, հա հիմա ես տանից հետո ինչ եք ուզում, երկրորդ մասն էլ ասեմ, չեր կարասնեմ, եղբայր հայր, Ռուսաստանի Բոյինգ ու ջանը մի նայեք, տարածքի նայում եք, գիտեն էլի Ռուսաստանը, ոչ էլ ձեր պատկերացումը ինչպես որ եղել է, Ռուսաստանի վրա մի դրեք, Ռուսաստանը անգո երկիր է, նա անգում է գնում, ինչ եք ուզում, ես բոլորն արվում է Հայաստանի պետականություն տապալելու եւ ուրեմն ինչ որ բանի միանալու համար, ինչ որ բանն է Ռուսաստանը, որ իրենք չգիտեն թե ինչ բան է, ամբողջ աշխարհը չի գնում նախատայի նրա երտունակալության եւ չեն հաշվում օրինական իշխանություն, դուք ուզում եք ինչ անեք, գնաք, այսինքն այդ բոլորի մերուրը մենք ենք ուտելու։ Իդեպ երտնակալությանը պարոն Շիրինյան չի մեկնում Նիկոլ Փաշինյանը, բայց ԵԱՏՄ Հովելյանական գագաթնաժողովի ներկայ է լինելու, երեք Ռուսաստանի նախագահի օգնական Յուրի Ուշակովը հաստատել է, որ մայիսի 8-ին Փաշինյանը կլինի Մոսկվայ մասնակցելու այդ նիստին եւ նաեւ նշել է, որ տեղի է ունենալու Պուտին-Փաշինյան երկկողմ հանդիպում, երկկողմ շփումները շատ բովանդակալից լինեն եւ կան քննարկվելիք շատ հարցեր, ինչ հարցեր են լինելու այս կարևոր հանդիպման օրակարգում ձեր կարծիքով։ Տեսեք, հիշեցնեմ, Հայաստանի Հանրապետությունը հստակ գեոստրատեգիական քաղաքականություն է վարում, ՀԱՊԿ-ի մասի տեսակետն ասել է, տնտեսական համագործակցության մասին ասել է, որ սրանից դուրս չեն գալիս եւ շարունակում ենք, այն մեկին չի գնում, մենք աշխարհի հետ ենք եվ ըստեղության համաձայն ենք, որ Պուտինը նախագահ չի դրվել, որտեղ գեղձիկներ եւ այլ եւ այլ, եւ երկրորդը տնտեսական մենք հարաբերությունների հարց ունենք, որ հիմա կա, հետո կլինի, տասնամյակներ հետո լինելու է, Ռուսաստանը գալու է եվրոպական պետություն, ենթադրենք Ուրալից արևմուտ, էլի հարաբերություն կունենանք, դա արևելքում չինական Ռուսաստան գլնի, էլի կհարաբերվենք, այսինքն տնտեսականը շատ հստակ ձևով քաղաքական եւ այլ հարցերի հետ չի գալու, մանավանդ որ մեր տնտեսությունը Ռուսաստանի հետ հարաբերությունների բարձր այդ փոխհարաբերության տոկոս ունի, ինչպես նաեւ իրենը մեր հետ, իրենք էլ մեզ հետ ունենան, կարծում եմ ճիշտ է, բայց այստեղ մի բան կա, ես մի մտավախություն գրել եմ, աստված չան այդպես լինի, բանով Facebook-յան մեջում, ես հիշում եմ, թե ինչպես Լեհական վերնախավին ռուսներ Ռիազանի բանով Կաչինսկուն, հիշում եք, չէ՞ հնատիրը խփեցին, կծեցին, բոլոր դեպքերում Հայաստանի անվտանգության ծառայության պատասխանատվություն խիստ պետք է բարձրացվի, որովհետև այն պետականությունը, որ մենք ունենք եւ այս վիճակը, որ մեր մոտ առաջացել է եւ առաջացրել են Ռուսաստանի 5-րդ շարասյունը Ալիևի հետ օժանդակաբար աշխատելով, տալիս է այդ կասկածների եւ վտանգի գիտակցումը, որ պետությունը ինստիտուցիոնալ չի կայացել, չի կայացել, եթե կայացած լիներ եկեղեցին վաղուց խցերում էր եւ նրանցից ոչ մեկը ռիսկ չեր անի, քաղաքական մեկնաբանություն աներ, ոչ միայն առաջնորդ էր, ուրեմն դրա համար վարչապետի ուրեմն որպես ինստիտուտի ուրեմն անվտանգությունը բացառիկ նշանակություն ունի մեր երկրի եւ մեր պետության համար, ինչու՞ չէ նաեւ իր համար, բայց դա անձնական հարց է, հասկանում եք ոնց է,
Ես հիշեցնում եմ, որ ռուսներն այդ ավան, այդ մեկին կխփեն, կգցեն Զանզիբարի վրա, ասեն իրենք են արել, ինչպես որ արեցին եւ հիմա իմ ասելիքներն է, որ մեր երկրի անվտանգությունը, մեր դժվարին առաջընթացը այս վիճակում, որ հաջողվել է անել եւ պետականության կայացումը վտանգելու ոչ մեկ իրավունք չունի։ Իհարկե առաջին հերթին ռուսական ծառայության 5-րդ չարասունը եւ նրա հավատարիմ ուրենգեր բարեկամ եւ եղբայր հայաստանյաց առաքելական եկեղեցու վերնախավը, երբ որ եկեղեցի կամ մենք արցախցի ենք ասում, պետք է նկատի ունենանք, որ Ղարաբաղյան կլան եւ երկար դրա վերնախավը դրանք մեզ հետ կապ չունեն, մեր ժողովրդի հետ։ Իդեպ տեսակետներ են հնչում անդրադառնալով այս երկու կողմ հանդիպմանը Պուտին Փաշինյան։ Նշվում է, որ Նիկոլ Փաշինյանի անվտանգության մասին պետք է հոգ տանել։ Դե ես նորը չասեցի, ինչ բարձ ասեցի, էլ ինչ ասեմ։ Եթե Լեհաստանի նման պետության հարցը լուծեցին մեր հետ, իրենք սովոր են, չէ՞։ Գիտեք, հիմա Կրեմլի համար շատ տարնանք մի բան կա պատմականորեն։ Ուրեմն հերթական Կրեմլամերց հայ ավականին, էլիտան, այնքան է քծնել, այնքան է սողացել, այնքան է մեջքին բարգել, հիմա էլ պարգած է օլիգարխիայով։ Նրանք զարմանում են, տեսի չհայերը, սրանք ոնց է, չեն բարգում, ես ինչ են անում։ Սա շատ տարօրինակ բան է ռուսների համար։ Տեսեք ինչ կա, եղավ Վրաստանի հետ պատերազմ, գիգաբիտ զենբոր ուներ, բիզնես, որ Ռուսաստանը ստեղության երկիջ էր, հիշում եք։ Մենք էլ ենք լսել, յացել ենք, մեր Ֆրունզիկի հետ շատ մտերիմ էին, չէ՞, հիշում եք։ Թքեց Ռուսաստան եւ նրա շքանշանների վրա եւ ռուսերեն լեզվի վրա։ Մի այս աղետից հետո, որ Ղարաբաղը Ադրբեջան այս բոլորը կատարում Լավրովի պլանով։ Գործիքակազմը բնական է հիմնականում Ադրբեջանն է։ Գալատամոր եղավ, ես եղավ, մեկը մի բերանով, մի բար չասեց եւ նույնիսկ ուրեմն Ղարաբաղի կլանը, որ երկրից փախավ, մեկի քծից արյուն չի եկել, ժողովրդի մասին չեմ ասում, մի գեներալ ինքնասպան չեկավ, մի սպա չխելադարվեց, մի քաղաքական գործիչ ներողություն չասեց, ել չեմ ասում, չեկիստներով եկան ստեղ լցվեցին եւ այլն, տեսնելով նաեւ դրանց օրինակը։ Հիմա պատմական զուգարել ասեմ, որտեղ մենք պետք է հասկանանք, Ռուսաստանը որպես կանոն Աղասի Խանջանից սկսած եւ դրանից առաջ իր հավատարիմ ստրուգներին վերջում ոչնչացրել է։ Մի մասին ուղարկում է Թիֆլիս, քծեցին Բերիայի վրա, նաև գիտեք, չէ՞, բանակի քայքայման գործով էր զբաղված ել Աղասի Խանջանը։ Ես նույնիսկ մասին Եվլախով ուղարկեցին Բաքու։ Հիմա ես մնացած էլ խնդիրը չի լուծվելու։ Հայաստանը ոչինչ չի լնելու այդ հաշվով, ընդրություններ կլներ, նոր իշխանություն, եւ մենք կգնանք այնտեղ, որտեղ որ պետք է պետականության կայացման ճանապարհով։ Այս պայմաններում էլ Պուտին առաջադրանք սրանք չկատարելու համար կամ Եվլախը ուղարկելու կամ Բաքու։ Ես չեմ ուզում։ Չի հաջողվելու Պուտինի առաջադրանքը, պարոն Սիվինյան, հենց այսօր հասնում են, հենց այսօր հասնում են Երևան եւ հրաժարականի պահանջ չկա այդ։ Այդ խորամանկությունը, քահանայի խորամանկությունը, գիտեն, չէ՞, խոսք է, էլի, Սարու ձոր քահանայի փոր։ Խորամանկ է, որտեղ երկրորդ է գիտելիքը չկա, այս մարդը գիտելիք ունի։ Քաղաքականություն պիտի վարեն նրանք, ովքեր ինչպես որ հիմա արդեն աշխարհի մասշտաբով Հարվարդներ ավարտածներ, գրականություն կարդացածներ եւ այլն եւ այլն, սրանց ինչ կորզն է։ Հիմա կարգին ասեք, Աստվածաշունչ լավ գիտեմ, գիտեմ հայաստանյաց առաքելական եկեղեցու քանի վերնախավի մասին, քանիսը գիտի, որ մեր եկեղեցի մոնոֆիզիտ է։ Խոսում ես այդները, չեն էլ ժոգում, թե դա ինչ է։ Հիմա բացառում եք, որ կհաջողեն, ու դուք էլեք տեսնում ես ամեն ինչում կոնկրետ ինչ-որ կենտրոնից ուղղորդում Կրեմլին։ Մոսկվան է, կենտրոնը Մոսկվան է, տեղական բաներն էլ իրենք են, էլի, մատրեշկան է, ինչ եղել։ Հերթականն ասեցի, այդպեսի տագնապ իհարկե մենք ապրեցինք, երբ որ գլխավոր շտաբը, չէ, վարչապետի հրաժարական ուզեց։ Գետինը չմտան հայ գեներալները Մոսկվայի հրամանով, Մոսկվայի պատերազմից հետո իրենց արածի արդյունքի համար պահանջում էին այդ պետության վերացում, այսինքն։ Հետո մենք տեսանք, չգիտեմ, ժողովրդի երևի տեղյակ չի, որ ամիսներով մենք արտգործ նախարարություն չունեինք, ամենածանր օրերի ստորագույն բան են արել այդ դիվանագետ կոչվածներ, երբ որ մեզ այն սև լճի օրերին պետականության այդ վիճակի մեջ խիստ անհրաժեշտ էր արտգործ նախարարություն, կոնե բանակի բանի փոխարեն Հայաստանն այդ օրերին արտգործ նախարարության վերնախավան գլխամասը չուներ, գլխամասը Պուտինի տակ նստած կայֆ էին անում, հրաժարական էին տալիս, պահանջ էին ներկայացնում։ Հիմա հերթականներ սա է, հիմա մտածում եմ, թե ես չվերջացավ, ես իշկատ չեք իսկ այս երկրում, ես կան ռուսասեր, հայատյաց, հայաստանատյաց, սրանք հայաստանատյացներ են հայրենիքի հանուն, հասկանում եք, ես բլեֆները, բաները,
Հիմա մատրյոշկեն հետո հերթական օղակնունի թե չէ, դժվարանում եմ ասել։ Ունեն այլ երևի։ Ընդհանրապես, պարոն Շիրինյան, դուք բացառում եք, որ հասարակությունը այնուամենայնիվ հնարավոր է, օրինակ մենք տեսնում ենք եկեղեցականներն են եկել առաջին պլան եւ քաղաքական գործիչներ չեն եւ մամուլն է գրել էր, որ կա այսպիսի պայմանավորվածություն, որ դիրեք Չերևան։ Իրենց հետեւից են բանկա չէ, ասում է բանկ անեկդոտ կան, ասում է պատը շարած, մեկի պոզերը երևում է, մեկը գորունում պոզերն են, բայց պատը հայտնի է, պատը հայտնի է, հինգերորդ շարասյունն է, էլ ինչ ասել, եւ բոլորը դեմքով գիտեն, դեմքով գիտեն ովքեր են, ովքեր երրի այս վիճակի համար պատասխանատու են տասնյակ տարիներին։ Ինչու՞ ասել անկեղծ մղումով պայքարողներ չկան նրանց մեջ, մենք տեսնում ենք երկու շերտ ասեմ, ես ասեմ, երկու շերտ կա, որի համար իհարկե այն մասն է, որ անգերձորեն երկրի վերափոխման պահանջ ունի, ինչպես ցանկացած ունեն, շատ։ Չի եղել, դժգոհ են եւ այլն, եւ տեսնում են, որ նորի մեջ կարող արդարություն լինել։ Մանավանդ հոգեվորական, որոնք ոչ մի ազդեցություն ժողովրդի մեջ չունեն, էլի, դա ի՞նչ ազդեցություն ունի։ Հիմա երկրորդ մասը ասեմ։ Երկրորդ մասը կա, ես դա տեսել եմ Գառնիում, երբ որ ասենք 40 մետրանոց, 40 տարեկան մի երիտասարդ, մի երկու երեք հատ, երբ որ զրույցից բառաչում էր ուղակի, ասում էր, բա թուրքը, ասում եմ, լսի, Գալադամորի օրին էր, այսօր թուրքը հա, բայց ռուսն է փագել, բառանց ռուս ինչ կանենք, ասում եմ, էտե անում, ռուսը ձեզ անում է, կներեք, ասում հասկանում եք ինչ կա, բայց ինքը, ես են հատվածն է, որ ինքը իր ներքին, ոնց ասեմ, հոգեբանական վիճակի, պատմական արդյունքի, տատից պատմածի, կենդանի տեսածի եւ այլն եւ այլն բարակայով, սա շատ ցավալիորեն պիտի բուժված լիներ հոգեբանորեն, բայց չի բուժվել։ Դե բուժվել ենք սովետական դպրոցում ինչով։ Ցեղասպանության օրերը հանդիսավոր նշելով, չէ՞։ Ցեղասպանության մասին ֆիլմեր նայելով եւ այլն։ Դրա համար եմ ես երբեմն ասում եմ, որ նույնիսկ հիմա էլ եմ ասում, եթե ձեր երեխաներին գիքոր մի դարձրեք, այդ բոլորը ես լսանում բացադրում եմ։ Իհարկե ցեղաս աշխատանք եմ գրել, ինչի որ անդարբերեմ, բայց ցեղասպանության վերաբրումը մի ապրեք, դա պայքարի համար եւ այլն լինի, որպես հոգեկան աշխարհ չխաթարվի։ Կան նաեւ այսպիսիները, կան նաեւ էլ կա, ասեմ, չասեմ, չգիտեմ, երեք չի առաջ բախտս վիճակվեց, այդ Շարասյան մեջ են գա, ես բանում էի գիշերը, որ գալիս էին, անձրևը Դիլիջան, հա, չէ, Շարասյան Սևանի հատվածում էր եւ այլն, դրսում մեքենաներից բարձր որը մեկ դուրս չեր եկել, բայց հարբեցած երիտասարդներ բուտելկե կբերանեն, արան գարեջուր, ֆրֆրում են մեջներ, դրանք ովքեր էին, ուզում եմ ասել, կան նաև դրանք, եւ այսպես շատ ու շատ, բայց ընդհանրական ասենք, իհարկե շատ վտանգավոր է, սա մի բան ունի, էլի, ես գիտեմ, որ դա չի լինելու, իրենք էլ գիտեն, որ ոչ մի հաջողություն, իշխանափոխություն նոր չի լինել, դա բացառված է, որտեղ էլի իշխանություններ կբացադրի, մենք էլ կասենք, ինչքան որ կկարողանանք եւ այլն։ Նաեւ Սյուրքի այն ինչ են ասում, Հայաստանասեր, ոչ թե ուրեմն պլանների շահերը սպասարկողներ, բարձր որ Հայաստանասերները շատ պիտի լինեն։ Այս բոլորը կլինի, բայց այստեղ Մոսկվան Հայաստանի հանդեպ մի ստոր նենք քաղաքականություն է վարում, ինչպես ժամանակին վարում էր Ինդիրա Գանդիի ժամանակներում Հնդկաստանի հետ բարեկամության պայմանագրով, ներքին քայքայումը խրախուսում էր, արտաքնապես բարեկամ էր գործաներ կառուցում, ինչպես գործաներ կառուցում, որ հետո չաշխատեն, հասկանում եք ոնց է, հիմա տեսեք ինչ է, այս նպատակ ունի ներքին քաղաքականությունը քանդել, եւ երկիրը չէ պերմանենտ անկայունության վիճակում է, եթե պերմանենտ անկայունության վիճակում է, ձեր տնտեսական հաջողությունը ինչպես կարող է շատ լինել, չի կարող, չէ՞։ Նայում ես մեր կանանց աղջիկներին, այդ տրանսպորտի խցանումներ եւ այն շոկ աշխատանք եւ ներվային վիճակ եւ այն, ուրեմն սա մեկ այդ դրա մասն է, տնտեսական անհաջողությունն է, բայց ստրատեգիայի մեջ առաջանում է մի խնդիր, ցանկացած կառավարություն, որը նման իրավիճակներում կառավարում է, նա ստրատեգիական կառավարումից անցնում է տակտիկականին, օպերատիվ կառավարմանը, ինչպես որ մարդու մոտ է, չէ՞, եթե գրպանում ունես 100 դոլար, բայց ընդամենքին պետք է 1000 դոլար, դու ստիպած այդ 100 դոլարը մի կերպ ինչ-որ բան ես անում, դու հարց չես լուծում, բացի յոլա դանելը թուրքերեն ասեմ, ուրեմն այստեղ, եւ հետո 4 օր հետո մեղադրում ես, այդ տեսնում ես, չես կարողանում, եւ այլն, սա Մոսկվայի հայտնի տակտիկան է, եւ ոչ մի Մոսկվայի, դա այդպես բան չկա։
Պարոն Շիրինյան, մայիսի 10-ին Ալմաթիում Հայաստանի եւ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարներն են հանդիպում եւ Բուդապեշտում արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը ասաց, որ հավատում ենք, որ Ալմաթայի բանակցությունների ընթացքում հնարավորություն կլինի Ադրբեջանի հետ քննարկել մեր պարտավորությունները եւ դրան գրավոր ամրագրել։ Ընդհանրապես ինչ չակնկալել այս հանդիպումից։ Նախ վերջինս առանց միջնորդները բարձե որ այդ միջնորդները ուղղակի լինում անուղակի, ասենք, եթե Պուտինը նստում է, երեք աղբերով իրար հետ խոսում են, ինքը Թուրքիի հետ է, չէ՞, ու վերջ, այստեղ արդ չկա։ Երկրորդ մասը կա, անուղակի միջնորդություն չի կարող չլինել, եւ եթե Վանում մենք կարողացավ հանրապետությունը այդ Տավուշի հատվածում պատերազմը չգնալ, եղավ Բրյուսելից հետո եւ Միացյալ Նահանգների կողմից ախրելի ճնշում կա, ուրեմն Բաքվի իշխանության վրա ախրելի ճնշում կա, գա նաև եվրոպական ճնշում, այսինքն միջնորդ չէ, բայց Բալիևի վրա կա նաև հաճելի ճնշում, մեկ փորին է պարկած, կներեք, մեկ մեջքին, այն մեջքին պարկածը Պուտինն է, խրախուսում է Հայաստանի դեմ, նրանք էլ զգուշացնում են եւ ահա դա մեզ թույլ է տալիս որոշակի վիճակով երկրկայունությունն ապահովել եւ զարգացում ապահովել, այսպես է, իսկ ուղիղը չկա, այսինքն ուղիղ չկա, ոչինչ խնդիր չի։ Պարոն Շիրինյան, մինչ այդ մենք տեսնում ենք Ադրբեջանում ԱՄՆ-ի դեսպան Մարկ Լիբին առաջին անգամ այցելել է օկուպացված Շուշի, այցելել է Շուշի եւ հետաքրքիր է, որ 3 օր առաջ դեսպանը բոլորովին այլ բաներ ասում, այստեղ քաղաքական պատճառներ կան, ես կգնամ, երբ պատրաստ կլինեմ, դեռևս պատրաստ չեմ, ասել էր նա։ Հիմա ինչ փոխվեց 3 օրում, որ դեսպանը այցելել է եւ արդյոք Հայաստանը չպետք է արձագանքի։ 3 օրում պատրաստվեց, պատրաստվեց, մենք ես բանը տեսել, ցավալի է, ուրեմն բարձ է, որ ինչ է, հիմա բաններն է, որ Միացյալ Նահանգները մեր միակ, մենք չենք միակ իրա դաշնագից, եւ արդյոք դաշնագից ենք թե չէ, սա է կարևորը, ուրեմն երկրորդը, ուրեմն շահեր եւ այլն կան հարաբերություններ նաեւ Ադրբեջանի հետ, բայց կարևորն է, որ այս գործընթացի մեջ Միացյալ Նահանգները մեզ օժանդակում են, ինչպես որ այստեղ ոնց ասեմ, մեր հորեղբոր տաղանջի նեղացել են կամ չէ, հետո քաղաքականությունը այդպես չի լինում, ասեցիք պատրաստվել, պատրաստվեց, գնաց, որոշակի մեսիջներ փոխանցեցին եւ այլն, ու դրա զուգահեռ ասեմ, որ մենք պիտի հիշենք, որ Զանգեզուրը ըստ էության փրկել է Տիգին Թրեսին ժամանակին, Սևլեջի օրերին, Միացյալ Նահանգների դեսպանը, իսկ Ռուսաստանը, որ գիշեր ցերեկ Բաքվից տուն չի գնում, ոնց է։ Բայց հիշում ենք, որ նույն Թրեսին Շուշի չայցելելը մեկնաբանում էր որ նրանով, որ նման բան տեղի չի ունենում, քանի որ նման այցելությունը պաշտոնական Երևանի համար անընդունելի է։ Ասեմ ինչու, սա ես ենթադրում եմ, որ եթե մենք խոսենք նայում Ադրբեջանին զսպելու եւ Հայաստանի հետ փոխհարաբերությունների մղման քաղաքական մեջ, որոշակի իրենք արդեն ուրեմն ճանապարհ են անցել եւ այդ վիճակը չի, միշտ պիտի հիշել, որ քաղաքականությունը իրադրային է, այսինքն այն իմաստով, որ որոշումներ կայացում են այդ օր այդ պարագայով եւ այլն, այնպես որ լավ կլներ, որ չգնար, շատ լավ կլներ, բայց կա նաեւ երկրորդ այդ կապերը, որ չլինեն, մենք վտանգավոր վիճակում ենք, ես ընդամենը խուսափում եմ, մենք ոնց ասեմ, այն վիճակում ենք, որ ասեղների վրա պետականության նավը դանում ենք եւ նա կարող ականների կարող է ցանկացած տեղ պայթել, առաջինը ներսից Մոսկվայի հրամանով, երկրորդը ներսի նախաձեռնությամբ, իհարկե Ալիևի եւ այլն հետ միասին, դրա համար էլ էս բները պիտի նկատի ունենալ ու հիշել, որ մենք դաշնագիցներ այն մագարտագին, որ ուզում ենք, չենք ունեցել, մեզ զգախված է ինչ կան առաջ կգնա այդ գործը, բայց կգնա, բայց դաշնագիցների հզորությունն ու հմայքը կերև այնքան, որ կարող մենք պինդ կլինենք, ինչ կանո մենք մեր ազգային շահերը կպաշտպանենք, իսկ դա երևում, այնպես որ ինչ ասեմ, մեր հորեղբոր տղեն չի։ Շնորհակալ եմ, պարոն Շիրինյան, հիշեցնեմ, որ տաղավարում զրուցում էի քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության նախագահ Լևոն Շիրինյանի հետ։